Բարձրացած սա ազատ զրույցն է Free News-ի եթերում։ Ես հիմա զրուցելու եմ ազգային ժողովի պաշտպանության եւ ազգային անվտանգության մշտական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից ազգային ժողովի պատգամավորի թեկնածու Անդրանիկ Քոչարյանի հետ։ Բարձրացած պարոն Քոչարյան, ես առաջարկում եմ մեր զրույցը սկսել քարոզարշավի ընթացքից։ Քարոզարշավ, տպավորություններ, հանրային տրամադրություններ եւ այլն, ռետորիկա անպայման, եւ ապա անցնել անվտանգային հարցերին։ Առաջին շաբաթը արդեն ավարտվում է, ընդհանուր ինչ տպավորություններ ունեք եւ հանրային տրամադրությունների մասով եւ քաղաքական ուժերի, ասեմ այսպես, քաղաքական ռետորիկայի մասով։ Հասկանալի է, ընտրական գործընթացների ժամանակ կրքերը լարվում են, ռետորիկան կոշտանում է, բայց այս անգամ կարծես թե կարմիր գծեր են կանցնում այդպես, թե չէ։ Գծերի մասին հիմա վաղաժամ է խոսել, բայց որ քարոզարշավը դեռ չսկսված արդեն բուրըն ընթացքի մեջ է, այդ դա տեսանել է, որտեվ երեք մարզերում ես ինքս մասնակցել եմ վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանի հետ քարոզարշավի, դրանք Շիրակի մարզ, Արմավիրի մարզ, Շիրակի մարզ, Լոռու մարզ, եւ ընթացքը օր-օրի ամեն օրվա հանդիպումները տարբերվում են մյուսից, գուցե դա տեղանքային ինչ-որ խնդիրներ են, ազգաբանության բնորոշ դրսևորումներ են, բայց ասենք Շիրակից հետո Լոռու մարզը, երեք, որին ես մասնակցում էի, դա մի ընթացք էր, որը այն տպավորությունը թողեց ինձ վրա, որ ժողովուրդը կոնսոլիդացվում է մի գաղափարի շուրջ, որը իրեն միտվածը մեր ապագայի կերտմանը եւ այդ ապագայի հույսերի զուգընթացը ձևավորվում այդ գործողությունը։ Մեկ բառով հեղափոխություն։ Մեկ բառով տպավորությունը այնպեսին է, որ ժողովուրդը կառուցում է իր երկրորդ հեղափոխությունը նոր օրակարգով, ավելի խիստ օրակարգով, եւ շատ հնարավոր է, որ ընտրաշավի վերջում ժողովուրդը ժողովրդական պահանջը, որը կտրվի քաղաքացիական պայմանագիր կուսակցության լիդերին, ավելի ամուր մանդատ կլինի, եւ այդ մանդատի պահանջը պետք է լինի ժամ առաջ այն բոլոր խնդիրները, որոնք լուծված չեն առաջին հեղափոխության պահանջի շրջանակներում, պետք է անմիջապես լուծվեն այս ընտրություններից անմիջապես հետո։ Առաջին խնդիրներ ասած ինչ նկատի ունենք նախկինների, հա, հետ կապված, թե անվտանգային։ Նկատի ունեմ, որ մեր երկիրը որպեսի ունենա ապագա, եւ ժողովուրդը միարժեք ընդունեց այդ կարգախոսը, կա ապագա, եւ այդ ապագան սովորական բարեր չեն։ Հիշեք Հրանտ Մաթեոսյանի խոսքերը. Տվեք մեր ժողովրդին ապագայի հեռանկար, եւ նա ամեն ինչ կանի։ Եւ այսօր ժողովուրդը ամեն անգամ զգում է այդ ապագայի անհրաժեշտությունը, որովհետեւ այդ հեռանկարը ըստ էության պատերազմից հետո ինքը անպայման պետք է գտնի, որովհետեւ չգտնելու դեպքում մենք մնալու ենք անթատ անցյալում, որտեղ մյուս թևը, այսինքն մերժվածների թևը, ըստ էության ապագա ասելով ի նկատի ունի անցյալը, ներկան եւ ապագան, նրանց համար այդ բարակապակցությունը մնացելա շատ խորտ։ Ապագա ասելով նրանք, տեսեք, Ռոբերտ Քոչան այսօր էլ, ես գալիս եմ եւ ում վրա որ կա քրեական գործ, նրանք ես բան եմ անելու, կասեցնելու, նախ գալը շատ մշուշոտ է, ոնց է պատկերացնում առյուս քշողը, որպեսզի մեր ժողովուրդը այդքան մերժվածությունից հետո նրան տա գալու հնարավորություն, դա հոգեբանորեն անհնարին գործընթաց է։ Դե ընդդիմությունը ինչ է ասում, եթե նույնիսկ ասում եք, թե անցյալի, անցյալում ասում են, մենք ունեինք անվտանգություն, մենք չունեինք պատերազմ, մենք չունեինք զոհեր, մենք չունեինք տարածքային կորուստներ, եւ ուրեմն ավելի լավ չէր, քան հիմա։ Մենք առաջին պատերազմում տվել ենք 10,000-ավոր զոհեր, 6,000-ից ավել զոհ։ Ունեցել ենք հրադադար, հաղթանակ, հրադադարից հետո մենք ունեցել ենք ընթացք, բանակցային ընթացք, որը ունեցել է իր տրամաբանությունը եւ ավարտը եղավ լայնացավալ այս պատերազմով։ Եվ վերջին հաշվով այդ ընթացքի մեջ խաղաղ ժամանակահատվածում ոչ մեկը չի ասում, չէ՞, մենք ամեն տարի ինչքան զոհ ենք ունեցել, եւ հավաքական դրանք նույնպես մի քանի հազար զոհ ա եղել, 2000-ի կարգի զոհ ենք ունեցել մինչեւ երկրորդ լայնացավալ պատերազմը։ Հիմա որտեղից են հաշվում զոհերի քանակով են հաշվում, թե պետությունը, որը հոկտեմբերի 27-ից հետո պետքա, եթե ուզում էր այս խնդիրը լուծեր, ինքը պետքա այլ տրամաբանության մեջ իր հեռանկարը կառուցեր, ապագան կառուցեր, բայց հոկտեմբերի 27-ից հետո մենք ունեցել ենք այլ հեռանկար, մենք մեր հաղթանակները մսխել ենք, չէ՞, մենք մեր բանակը կառուցել ենք այնպիսին, որը պետքա պատրաստ լինել նմանատիպ պատերազմի։ Ոչ, հիմա ասում են՝ բա դուք 2.5 տարի ժամանակ ունեիք,
Բնականաբար մենք 2.5 տարի ունենալուց առաջ ունեցել ենք 20 տարուց ավել ժամանակ։ Այդ դեպքում հարց առաջանում է ինժեներական կառույցներին ինչու են այդ վիճակի։ Այս պատերազմի ընթացքում պարզ դարձավ, որ մենք կռվում ենք չունենալով պաշտպանվածության բարձր մակարդակ մեր առաջնագծի զինվորների համար։ Բայց մենք ունեցանք զինվորականներ, որոնք շատ հարստացան։ Այս զինվորականներից մի քանիսը այսօր էլ գտնվում են ցուցակների մեջ։ Բայց նրանք պետք է պատասխան տան, եթե իրենք չհարստանային մեր պաշտպանական կարողությունները ավելին կլինեին, թե ոչ, իհարկե ավելին կլինեին։ Որովհետև այդ մարդիկ ըստ էության երբևիցե բիզնես չեն ունեցել, կամ եթե ունեցել են, այդ դեպքում պետք է հասկանանք, նրանք զբաղված են եղել բանակաշինությամբ թե բիզնեսով։ Այդ երկակիությունը մեզ անընդհատ մաշեցրել է, եւ դա արդյունք է, ելեմ ասում, հոկտեմբերի 28-ից հետո իշխանությունը պահելու ընթացքին եւ Ղարաբաղի հարցը չլուծելու միտված գործողություններին։ Այն ժամանակ գերիներ չունեինք այսքան եւ գերիներ, այո, ես դու գիտեք առաջին պատերազմի ժամանակ ինչքան գերի տվել են նրանք, մենք էլ ենք տվել, փոխանակումներ են եղել, դիակներ են փոխել։ Հիմա գերի չի եղել խաղաղ պայմաններում։ Հիմա չենք կարողանում։ Պատերազմի ընթացքում լինում են գերիներ։ Ռոբերտ Սերսաքսյանն էր ասում, չէ, այսպես ոնց կլինի, գերիներ կան հիմա։ Իսկ առաջի պատերազմի ընթացքում եւ հետո գերիներ չկային, գերիների փոխանակում չէր լինում։ Դա մեկ վարկյանում էր լինում, մոռացել է ինքը։ Ես կարող եմ հիշեցնել, դիակների փոխանակման ընթացքը ինչպիսին է եղել։ Ես փոխանակում եղել եմ։ Եվ վերջին հաշվով գերիների հետ կապված խնդրի շուրջ էր, չէ՞, որ Դավիշանազանը հրաժարական տվեց, մոռացել է, որի արդյունքում Սերսաքսյանը դարձավ ազգային անվտանգության ծառայության տնօրեն։ Այդ կերիների շահարկումներ թող չանի, պարոն Սարգսյանը, թող զբաղվի իր քաղաքական գործընթացով, մենք հիմա արտահերտ ընտրությունների քարոզարշավի մեջ ենք, եւ քանի որ պարոն Վանեցյանը բարբերաբար բացակայում է, պարոն Սարգսյանը պետք է գուցե մեկ-մեկ փոխարինի պարոն Վանեցյանի, որտեղ պարոն Վանեցյանը մի քիչ խնդիր ունի քաղաքական գործընթացների մեջ ադապտացվելու։ Ինչ նկատի ունեք։ Պարոն Վանեցյանը, չգիտես ինչի, փոխանակ մասնակցել առաջին օրվա քարոզարշավին, գնաց մասնակցեց Սալավյովի հաղորդմանը եւ շփոթեց Ղրիմը մերնա թե իրանցն է, այդպես էլ անորոշ մնաց եւ ըստ էության փլվեց տվյալ դաշինքի քաղաքական տրամաբանությունը եւ նրանց լիդերների մտավոր ունակությունները։ Եվ հետո հայտնվեց այդ հայտնի սենսացիոն գախնալուսումը։ Պարշտ դարձավ գախնալուսումը ձեր տպավորությամբ ինչի մասին էր, եւ պետք է հասկանալ, գախնալուսումը իհայտ եկավ մի քաղաքական դաշինքի մեջ ներգրաված նախկին ազգային դանդաղության տնօրեն աշխատած Սերգ Սարգսյանի միջոցով, որոնց վարչապետի թեկնածուն գախնալսված պարոն Վանեցյանն է։ Հիմա պարոն Վանը գախնալսված Վանեցյանի աշխատանքի շնորհիվ էր այս չակերտավոր սենսացիոն գախնալսումը, որտեղ գախնալսման արդյունքում ըստ էության պարզացավ, որ գործող իշխանություններին պետք է ողջունել, որոնք ունեն հստակ տեսակետ եւ պատկերացումներ, ոնց պետք է մեր ամենատանգային համակարգը կառավարեն, եւ այդ բարթագույն իրավիճակում նրանք ունեցել են քաղաքական այդ տեսակետ։ Ձեր թիմի վարչապետի պաշտոնակատարի վարկանիշի վրա ի՞նչ ազդեցություն ունեցավ դա։ Դրական, ակնհայտ։ Պարոն Սարգսյանը կամ լավ չէր ուսումնասիրել տվյալ նյութը իրենից ինչ է ներկայացնում, որտեղ դրա մեջ բացարձակ սենսացիա չկար, բայց մեր քաղաքական ուժի համար դա շատ դրական ազդեցություն ունեցավ, կամ դա արդյունք է այն բանի, որ պարոն Սարգսյանը նույնպես հոգնած է, չնայած այդքան ցողունաբջիջը ընդունել ժամանակին, հիշում եք Կորեայում ինչպիսի շուկով տարան պարոն Սերսաքսյանին ցողունաբջիջներ ընդունելու, բայց ոնց որ թե բռի հակառակ պատկերը ունեցանք, վարունգը թարսաճեց հաստատ։ Գերիների հետ կապված այդ պատմության հետ ինչ դիտարկումներ ունեք, վարչապետի որդու անունը, առաջարկը, պատասխանը, սա քաղաքական տվյալ շահարկումը արեց նույն Սերգ Սարգսյանը, ընդ որում անթույլատրելի, որ գերիների գոյություն կա եւ դա անթույլատրելի է։ Պարոն Սարգսյանը նորից եմ ուզում հիշեցնել, գերիներ կան, որտեղ եղել է պատերազմ, պատերազմը մենք պարտվել ենք, պարտվող կողմը որպես կանոն ունենում է գերիներ մեր կողմից, նրանց կողմից էլ կային գերեվարված մարդիկ, բայց այդ փոխանակությունները դեռ պետք է ունենան շարունակական բնույթ։ Հիմա գերիների հարցի հետ կապված շահարկում։ Շահարկում ըստ էության պարոն Փաշինյանի տղային առաջարկում փոխանակեն գերիներով։ Այսինքն գերույների խնդիրը պարոն Սարգսյանը լուծում չի տեսնում։ Գերին նորից գերի ունենալու ճանապարհը մեզ ցույց տալ։ Եթե այդպես է,
իր շրջապատից ցանկացածին կարող ենք տալ եւ նրանք հաճույքով կարող են ունենալ որպես հարազատի։ Փող իր փեսային գերի տանկ մնացածին բերենք, որը պատերազմի ընթացքում այդպես էլ պարճ չդարձավ, ինչու չունեցավ իր ցանակշիռ ներդրումը մեր պատերազմական գործողությունների մեջ ներգրաված լինելուն։ Եվ այդպես շատ-շատ էլ։ Վերջնաշով այն հրոսակախմբերը, որոնք ունեն մինչև հիմա իրենց կողքը, որոնք ամսի 9-ին, գիշերը եւ 10-ին պատրաստ որպես ռազմական միավոր հարձակվեցին կառավարական շենքերի վրա եւ կոնկրետ փնտրում էին երկրի համար մեկ ղեկավարներին ոչնչացնելու ակնկալիքով, չստացվեց, որտեղ ժողովուրդը բացակայում էր։ Եվ եթե այդպես էր, գերիների խնդիր կար, առաջին հերթին այդ հրոսական խմբերին պետք է դարձնել մեր երկրի համար մոբիլիզացիոն ռեսուրս եւ օգտագործել մեր անվտանգային խնդիրների լուծմանը, այլ ոչ թե պայել իրենց կողքը գաղտնի, չնայած նախկինում իրենք միշտ եղել են։ Բոլոր ընտրություններին այդ հրոսական խմբերը ցանկացած ներկայություն են ապահովել հանրապետական կուսակցության եւ գործող իշխանության քվեները ապահովելու համար։ Այնպես որ այստեղ շարկելու խնդիր չկա, սա միջնադարը չի, գերիների խնդիրը անպայման կլուծվի եւ գերիների հարազատները դա շատ լավ հասկանում են։ Լուծումը ինչպես է տեսնում։ Լուծումը տեսնում եմ այն ծավալուն գործողությունների, որ անում է իշխանությունները, առանց հրապարակայնացնելու դա եւ գերիների հարցը, գերիների հետ կապված խնդիրների լուծումների հրապարակային քննարկումները անթույլատրելի են։ Դա կարբերում է շատ վատ հետևանքների մեր երկրի անվտանգային համակարգի վրա։ Եվ պարոն Սարգսյանը եւ իր թիմակիցները եւ Ռոբերտ Քոչյանը դա շահարկելով իրենք մի նպատակ ունեն։ Մեր երկիրը անդադ պահեն ներքաղաքական լարվածության մեջ, ակնկալելով, որ դա կարող է բերի MC ճգնաժամի, որ իրենք հույս ունենան իշխանությունը վերադարձնեն առանց մեր ժողովրդի մասնակցությունը։ Սամանային այս ստեղծված իրավիճակի լուծումը ինչպիսին պիտի լինի։ Շատ հստակ։ Ինչպես։ Մենք ունենք հրադադարի ռեժիմ։ Այդ ռեժիմը Արցախում պետք է պահել։ Մենք պետք է շարունակենք մեր ռազմավարական գործընկերոջ հետ մեր անվտանգային համակարգի միասնական, ուրեմն պահպանության խնդիրների լուծմանը ներառված գործողությունները ինչ որ արվում է առանց թմբկահարելու։ Մենք այդ ամբողջ համակարգը ամեն օր ուրեմն ուժեղացվում է, իհարկե կան լարվածության օջախներ, որտեղ կան սահմանային վեճեր։ Նույնիսկ երեկ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը շատ բնական գնահատեց, որ այդ վեճերը քանի չկա վերջնական պայմանագիր սահմանների վերաբերյալ, դրանք անթատ լինելու են։ Վերջնական սահմանները ԽՍՀՄ սահմանները են լինելու։ Ես չգիտեմ, դա պետք է ուրեմն անթատ քննարկվել եւ գտնել դեմարկացիան եւ դեմիլիտացիան այդ գործընթացների մեջ հստակություն պետք է մտնի եւ կծնվի մի օր այն պայմանագիրը, որով մենք կնշագծենք այն սահմանը, որը խախտել չի կարելի։ Այսօր մենք էլ կարող ենք հանգիստ խախտենք սահմանը։ Նրանք կարող են ասել՝ դուք խախտել եք այս սահմանը, քանի չկա այդ պայմանագիրը, սահմանային խախտումները եւ դրա շուրջ լարվածությունը անդադար լինելու են։ Բնականաբար այդ ճանապարհը մենք պետք է անցնենք նաեւ միջազգային կառույցների հնարավորինս ակտիվ մասնակցության շնորհիվ, բայց առաջին հերթին մեր ռազմավարական գործընկերոջ Ռուսաստանի Դաշնության նաեւ մասնակցությամբ, որովհետեւ հրադադարի ռեժիմի մեջ ինքը ունի առաջնային մանդատ։ Այս ամեն ինչը պետք է տեղի ունենա քաղաքական դիվանագիտական ճանապարհով։ Թեև ասում են տարբեր ճանապարհներ կան կրակել, չգիտեմ, ձերբակալել, ժամանակ տալ, բայց իշխանությունը ընտրել է դիվանագիտական քաղաքական ճանապարհը, բայց այս դեպքում այս պարագայում հիմա մենք դիվանագիտություն որպես այդպեսին ունենք, թե չունենք արտգործնախարարությունում ստեղծված իրավիճակը։ Արտգործնախարարությունը միայն ինքն է դիվանագիտական խնդիրների լուծմանը ներգրաված։ Կան այլ նաև pedagogan marminner voronk et khntetut unenk parlamentagan divanagitakan khogovakner unenk naev geratashakan divanagitakan khogovakner naev unenk voroshaki hamagortsaktsyan mech arrnchvogh khogovakner vershinashov unenk naev hanrayin khogovakner voronk naev divanagitakan khntiner mech karogen shat effektiv linel unenk yekeghetsi voro shat passiv e shat passiv e spyurk voro petk e inknel shat aktiv չեմ ասում, այսպես հրապարակային կամ քաղաքանացված ներգրավվածում ունա։ Բոլոր մեր ներուժը, մեր ազգային ներուժը պետք է ներգրաված լինի մեր ապագայի կերտմանը։ Եվ ինչքան շուտ բոլորը գիտակցեն դա, մենք այնքան շուտ կունենանք այն հեռանկարը, որի մասին հաղորդման սկզբում ես ուրեմն խոսեցի։ Ձեր պատկերացումը ինչպիսին է արտաքին քաղաքական մեր մասով դիվանագիտական խոսվում է, որ արտաքին գործերի նախարարությունում ունենք ճգնաժամ։ Այո, նախարարը եւ տեղակալները հրաժարական են տվել։ Հիմա դրա մեջ կան ինչ-որ կողմնակի ազդեցություններ մեր այդ պաշտոնյաների վրա, նախկինի հետ կապված։
ես համոզված եմ, որ կան։ Ինչ ազդեցություններ են դա Կերևա ամսի 20-ից հետո, ինչի համար։ Որովհետև ես լավ չեմ պատկերացնում այն պաշտոնյաներին պետական, որոնք շատ լավ հասկանում են նախարարը եւ տեղակալները, որ իրենք կարող էին հրաժարական տալ ամսի 20-ից հետո, այսպես թե այնպես իրենք գտնվում էին նախարարի մասին խոսքը։ Ինքը այսպես թե պաշտոնակատար էր, ինքը հրաժարական տված վիճակում էր։ Ինչին էր հրաժարական տալիս։ Չէր կարողանում համբերել, որտեվ գնում էին ակտիվ դիմարագիտական պրոցեսներ նաև գերիների խնդրի շուրջ։ Դե իր պատճառաբանությունն այն էր, որ չի կարող մնալ այն պարագայում, եթե կան նախաձեռնություններ եւ գաղափարներ, որոնք դեմ են մեր ազգային պետական շահերին։ Այդ ժամանակ խոսվում էր, որ վարչապետի պաշտոնակատարը պատրաստվում է ստորագրել ինչ-որ փաստաթուղթ։ Ուրեմն թույլ չեմ համաձայնվել մեր արդեն պաշտոնաթող նախարարի կարծիքի հետ, որովհետեւ դրանից մեկ օր առաջ անվտանգության խորհրդի նիստին ինքը շատ լավ մասնակցում էր եւ ինքս եւս մասնակցում էր եւ որևէ տպավորություն չկար, որ ինքը ինչ-որ բանից դժգոհ էր, ավելին վարչապետը նիստի ժամանակ ընթացքում ինչ-որ հանձնարարություն տվեց եւ ինքը կիսատ թողեց դեպ գնաց վարչապետի հանձնարարությունը կատարել եւ առավոտյան չէ երեկոյան արդեն ինքը ինչ-որ հրաժարականի դիմումա ներկայացնում մեկնաբանելով, որ ինչ-որ բաներ կան, որից ինքը տեղեկ չէ։ Այդ չի լինում։ Ուրեմն կարող է շատ լավ բաներ լինեն, որ շատ հնարավոր ինքը տեղակ չլիներ։ Բայց դա չի նշանակում, որ մեր արտաքին գերատեսչության ղեկավարը պետք է տեղակ լինի ամեն ինչից։ Ամեն մեկը իր պարտականությունների շրջանակում պետք է լինի տեղեկացված եւ իրականացնի իրեն վերապահված լիազորությունները։ Այստեղ ես չեմ կարծում, որ պաշտոնավարման ընթացքում պարոն Այվազյանը իր լիազորությունների հետ կապված խնդիրներ ունեցել։ Ավելին, վերջնաշխով կառավարության համար մեր արտաքին գերատեսչական մարմինն է, որը պատրաստում է բոլոր փաստաթղթերը կամ առաջարկները կամ գոնե ուսումնասիրումը։ Եվ վերջնաշխով դրանից մեկ շաբաթ առաջ, երբ որ ես ՀԱՊԿ շրջանակներում պետք է խորհրդանական, հա, անվտանգության մարմինների կոորդինացիոն խորհրդաժողովի ժամանակ պետք է ելույթ ունենալ, ես իմ ելույթի հետ առնչվող խնդիրները պատրաստել ենք պաշտպանական գերատեսչության եւ արտաքին գործերի նախարարության հետ միասին, ինչ անշարգում իրենք տեղակ չէին, ես ինչ պետք է խոսեի, ուրեմն Մոսկվայում։ Գիտեին, այդտեղ պետք է խոսեի SSS հարցերով եւ առանց իրենց մասնակցության ոչ կարելի է ունենալ էֆեկտիվ ճիշտ շեշտադրումներ։ Չի կարելի էսի բան լինի։ Մնացածը ինձ համար քաղաքական շահարկումներ են, որովհետեւ այդ շահարկումները գնալով կարող է եւ նորից լինեն, տեսեք, սահմանում ինչ-որ լարվածություն է լինում եւ սկսվում է ինչ-որ այսպես բարի վերումներ եւ նորից թեժացվում է ներքաղաքական մեր կյանքը։ Բայց եթե դա հանգիստ ընթացքի մեջ է լինում, մենք մեր խնդիրները կարողանում ենք լուծենք առանց որևէ լարվածություն առաջացնելու։ 90-ականներին մենք այնպիսի բուրան ընթացք ենք ունեցել նմանատիպ հարցերի։ Մենք ունեցել ենք նաև 92 թվականին, երբ որ Արցվաշենից հետո նույն քաղաքական ուժերը Երևանի փողոցում պահանջում են իշխանությունների հրաժարական, երբ որ ակտիվ ռազմական, պատերազմական փուլ էր, նույն Վազգեն Մանուկյանը, Պաուլ Հարիկյանը եւ մնացած դաշնակցությունը բոլոր գտնում են փողոցներում։ Հանգստացան այն ժամանակ, երբ որ Վազգեն Մանուկյանը շնորհակվեց պետնախարի պաշտոնակատար, իսկ հետագայում նաև պաշտոնական նախարարի պաշտոնակատար։ Այսինքն խնդիրները կապում էին կոնկրետ անձերի հետ եւ շատերին թվում էր, որ Վազգեն Մանուկյանին Վազգեն Սարգսյանին պաշտոնականելով իրենք ունենան շատ կարճ ճանապարհ դեպի իշխանությունը վերցնելու։ 2-3 տարի առաջ դուք կմտածեիք, որ հանրապետության 3 նախագահներն էլ նորից կվերադառնան, կդառնան քաղաքական գործոն եւ պայքարեն իշխանության համար։ Նախ ես չէի մտածի վերադառնալու հնարավորություն միշտ ունենային, բայց որ իրենք կլինեն միասնական, դա երբեք չեմ պատկերացնել։ Անհնար էր պատկերացնել Լևոն Տեր-Պետրոսյանին, Սերժ Սարգսյանին եւ Ռոբերտ Քոչյանին միասին։ Հիշում եմ, չէ, 2008 թվականին առաջին նախագահը նրանց բնորոշեց որպես մոնղոլ թաթարների։ Եվ ներողություն խնդրեց մեր ժողովրդին նրանց Հայաստան բերելու համար։ Եվ բնականաբար առաջին նախագահը իր առաջարկները, երբ որ նոր առաջարկները ձևակերպում էր եւ այդտեղ տեսնում էր միասնական անցնելիք ճանապարհ մարդկանց հետ, որոնց բերելու համար ինքը ներողություն էր խնդրել եւ ճիշտ էր արել, որ խնդրել էր, որովհետեւ 2008 թվականին պարզ երևաց այս մարդիկ ինչ նպատակներ ունեն իշխանությունը պահելու առումով։ Եվ այսօր ներկայացնել, որ ամենամեծ չարիքը ժողովրդի կողմից ընտրված վարչապետի մոտիվացիան ո՞րն է։ Շատ դժվար, ես ինքս հասկանում եմ, բայց ես չեմ ուզի, որպեսզի մտնեմ այդ դաշտ, պարզապես իմ համար տարօրինակ է նախ իրենց
միավորվելը, հետո բաժանվելը, հետո նորից միավորվելը, հետո առանձին ուրեմն ասնելիք ճանապարհը, հետո առաջարկ, որ եթե մենք բոլորս հայտնվենք parlamentum, մեր միակ նպատակը Նիկոլ Փաշինյանի իշխանությունը զրկելն էր, հարց առաջանում։ Ինչու՞։ Եթե Նիկոլ Փաշինյանը, դուք էլ չունեք այդ պատասխանը։ Նիկոլ Փաշինյանը ինչպես կարողացավ այս հեղափոխությունը իրականացնել։ Որտե՞վ Նիկոլ Փաշինյանը դասեր քաղեց Պարոն Տեր-Պետրոսյանի եւ մնացած բոլորի պայքարի արդյունքից։ Պարոն Փաշինյանը ինքը ընկալեց, մի բան պատմեմ ձեզ։ Երևանում երբ որ քայլ ներդեր հեղափոխությունը չէր հաղթել։ Բնականաբար Փաշինյանը այդ օրվա իր քայլերթը անում էր դեպի Երևանի շրջան, որտեղ նոր էր դուրս եկել ժամանակավոր կալանքի վայրից եւ բնականաբար Երևանին շատ հայտներ իր հրոսական խմբերով, որոնք պարզվեց էլի կենսունակը, եւ ինքն կողքից քայլում էր մի երիտասարդ գեղեցիկ բոյով, ասենք քայլում ենք, ասես պարոն Քոչարյան, դուք ինձ չեք ճանաչի, բայց իմ ծնողները ձեզ շատ լավ գիտեն, ոնց որ թե բարեկամական կապ էլ ունի, ես Միացյալ Նահանգներից եմ եկել, եւ մենք Աշոցքում ենք ապրել իմ ծնողները, հետագայում տեղափոխվել են Միացյալ Նահանգներ, եւ շատ հաջող բիզնես, կրթություն եւ այլն, ասեց ես առավոտյան երբ որ տեսա, որ Նիկոլ Փաշինյանը պարկեց ավտոբուսի անիմների տակ, ես տոմ սարա եւ եկա Հայաստան։ Դա գիտեք ինչա նշանակում, որ այս ժողովուրդը գտավ են լիդերին, որը կարող է գնալ արջևից եւ աշխարհում եք Ամերիկայի Միացյալ Նահանգներից երիտասարդը, որ ունի հրաշալի բիզնես, հրաշալի կրթական ցենզ անցած, հա, առնում է տոմս եւ գալիս էին բոլորը, գալիս էին այդ հեռանկարի հետևից, որը այսօր ձևակերպվեց, որ ապագա կա, այդ ապագայի հետևից էին գալիս, որտեղ անցյալը դա լրիվ մեզ ճահիճի մեջ էր պահում, մենք անցյալի մեջ ենք, չէ, ուզում ենք պատմությունը, հասկանում եմ, որովհետև 2008-ին կարող էր նաև լուծվել այդ ապագայի խնդիրը, եւ ոչ մեկը, նաև առաջին նախագահը չլուծեց, ընդհանրապես պետք էր փոխկապը հանել եւ գտնվել ժողովրդի առաջնորդողի վերջնական փուլում, ընդհանրապես դա, բայց Փաշինյանը դա արեց, եւ Փաշինյանին հիմա էլ ժողովուրդը այս հսկայական հարվածներից Պարտված երկիր, պատերազմի։ Ես դրան եի ուզում գայի, դուք 2018-ի մասին, այդ 2018-ը բոլորը մասնակիցներն էին, բոլորը տեսել են, բայց հետո իրավիճակ է փոխել, պատերազմ, պարտություն, հիասթափություն, եւ այլն, հիմա հարց պիտի։ Ինչու է ժողովուրդը այնուամենայնիվ վստահում Նիկոլ Փաշինյանին։ Ֆենոմենը, այս երեք ֆենոմենը հենց Փաշինյանի մեջ է, եւ Փաշինյանի այս ժողովրդի ուղակի կապի մեջ է։ Հեղափոխության լիդերը շարունակում է մնալ ապագայի կերտման որպես լիզեր։ Ժողովուրդը այդպես անցալել, որովհետև այլ բան չի տեսել։ Այն խոստումները, որ տրվել էր 18 թվականին, դրանց մեծ մասը կատարվել է։ Ժողովուրդը այսօր մի բանից է հիասթափված։ Ձեր պահունակում կամ ռուսերեն ասած աբոյմայի մեջ մնացած բազմաթիվ սրիկաներ, որոնք այսօր համախմբվել են Ռոբերտ Քոչարյանի շուրջ, գալիս են ինչ անեն։ Գալիս են մեր ապագան մեր ձեռքից խլեն, մեր երեխաների ապագան իրենց ձեռքից խլեն, որտեղ ապագան իրենց համար դա անցյալն է, դա իշխանությունն է, դա կողոպուտն է, եւ կողոպուտի արդյունքում նորից խավարի մեջ մեր երկիրը պահելն է։ Հիմա ասում են առաջնագիծը ինչի կառուցված չի, բայց ձեր ժամանակ 20 տարուց ավել ինչի՞ չի կառուցվում։ Ինչ էին դղնակները ծնվում, բայց առաջնագիծը եւ զինվորը չուներ այդ հնարավորությունը ավելի ապահով ծառայություն ասնելու։ Ինչ էին գեներալները փչացվում։ Ինչ էր մարտի 1-ը լինում։ Մարտի 1-ին բանակ ինչ էի օգտագործում։ Սերան Օհանյանը գլխավոր շտաբի պետն էր։ Հիմա երբ որ հնարավորություն լինի բանավեճի, ես պետք է ասնեմ, Սերան, երբ որ դու մայոր էիր, դեռ ռուսական բանակի մայոր էիր, դու նորմալ զինվորական էիր, երբ որ դարձար հայկական բանակի զինված ուժերի բարձրաշյան սպա, հատկապես օկտեմբերի 27-ից հետո։ Ոնց դարձավ, որ նյութեղենը քո համար ամենակարևորն էր։ Դղյակները, այդ դղյակների մեջ ամեն քարի մեջ մի զինվորի ճակատագիր է։ Ես միշտ ասում եմ, շատ զինվորականներ նեղանում են, չէ՞ թող չնեղանան։ Մենք այդ խնդիրները քանի չենք լուծել, անթադ խոսելու ենք մեր պարտությունների կամ դավաճանների փնտրտուքի մասին։ Չի լինելու դա։ Մենք մի օր պետք է կանգ առնենք եւ կանգ առնելու պահը ոնց որ թե հետ պատերազմյան Հայաստանի դերշնագից գծելներ։ Նախկինների հետ վեճ ավարտվում է 44 օրյա պատերազմի պարտությամբ։ Նախկինների ժառանգությունը դա էս պարտությունն էր։ Պետք է դա շատ քաշ դիտակցել։ Եվ մենք իրենց հետ մեր խնդիրները կամ իրենց հետ մեր վեճը ավարտում ենք այս պարտությունը թողնելով իրենց հետ միասին, եւ մտածում ենք ապագայում կառուցել
այն բանակը, այն անվտանգային միջավայրը կամ այն այնպիսի փոխհարաբերություններ քաղաքացիա իրավական, որը մեզ հեռանկար կտա մտածել եւ գնալ առաջ եւ ունենալ իրոք արժանապատիվ խաղաղության հնարավորություն։ Մինչ այդ այս լարվածությունը ինչ որ վտանգներ պարունակում է, ինչ որ վտանգներ տեսնում եք քարոշչության ընթացքում կամ ընտրությունների օրը կամ դրանից հետո քաղաքացիական լարումների, պահումների տեսքով կա նման վտանգություն։ Գիտեք ինչի՞։ Որտեւ ես երեք օր ես տեսա, որ մեր քաղաքացին նորից իր մանդատի տերն է։ Եվ եթե ժողովուրդը տեր է իր սոցիալիստները ուրիշ բան են ասում, կամաց-կամաց, այսպես ոնց։ Սոցիալիստները, գիտեք ինչ, ես հասկանում եմ, դուք պարոն Հայտնի Գելափի վճարովի հարցումների մասին եք ասում, Գելափի տղային ես խորհուրդ կտամ, ենթադրենք ամենա իրենց համար կամ մեր համար անցանկալի միջավայրը դա Զանգեզուրն է, չէ՞։ Այդ Գելափի տղային ես առաջարկեմ իմ մեքենայով, այն մեքենան, որով ես կգնամ դեպի Զանգեզուր, նստի մեր մեքենան կամ մեր մեզ ուղեկցող կամ մեզ աջակիցների հետ միասին գնանք Զանգեզուր, թող տեսնեն նույն Զանգեզուրում ժողովուրդը ինչպես կդիմավորի առաջին հեղափոխությունը իրականացրած լիդերին եւ ինչպիսի հույսերը փայփայելու ապագայի համար, թող չխափվեն քաջարանի կոմբինատի ուրեմն մեջ ծվարած միջոցներով կամ թող չխափվեն նաեւ մի քանի քաղաքապետերի քաղաքական ծրագրերով, այդպիսի բան չի կարա լինի։ Եվ վերջնաշով Զանգեզուրում, երբ որ փակում էին վարշապետի այցը, նույն մեղրիում կամ չգիտեմ, նրանք բացում էին հակառակորդի համար դռներ, ոնց կարելի է փակել երկրի ղեկավարի առջև, ուրեմն դեպի Զանգեզուր ճանապարհը։ Փակում եք եւ բացում եք ու՞մ առաջ։ Բացեցիք, վերջին հաշվով, հետո գորալու եք մեկ մնացինք անտեր։ Ես ֆեդերալական ժամանակաշրջանը ավարտվել է եւ Հայաստանի Հանրապետությունը իր միասնական կամքի դրսևորմամբ, ճիշտ կառավարմամբ, ընդ որում կառավարման հետ կապված մենք իրոք խնդիր չունենք։ Հիմա մեղադրում են, որ երեկել առաջին նախագահի ասուլիսի ժամանակ Արմիր Թևան ասում էր, որ այս իշխանությունների ժամանակ ոչ մի բան չկա, բայց եթե չկա, ինչի քաոս չկա մեր փողոցներում։ Ինչ են շարունակվում կառուցվել ճանապարհները նույնիսկ այս վիճակում, որոնք լավագույն ճանապարհները, որ երբեք կառուցված չեն եղել։ Ասում են, ոստիկանությունը զբաղված է միայն Նիկոլ Փաշինյանի պաշտպանությամբ։ Բայց եթե Նիկոլ Փաշինյանի պաշտպանությամբ զբաղված, բա փող բաժանողներին ո՞վ է բռնում։ Հա, նման դեպքեր կան արդեն։ Վաղն էլ կբռնեն, Միսոն էլ կբռնեն, որտեղ նախկինների միակ հույսը փողն է, որտեղ մարդ եթե բացակայում է, իրենց թվում է մարդկանց կառնեն փողով, չի լինելու։ Կառնեն ինչ որ քանակի մարդկանց, բայց կբռնվեն հիմա։ Նախկինում ինչու են կարողանում բաժանել, որտեղ իշխանությունները թիկունքին կանգնած էր բաժանողները եւ ասում էին՝ դու գնացեք 2-3 5000 դրամով, բերեք մարդուն, ստրկացրեք, տարեք քվեատուփի մոտ եւ հետեւեք հանկարծ ինքը իրեն սխալ չփահի։ Հիմա դա չկա, որտեղ իշխանությունները այդպեսի նպատակ չունեն։ Իշխանությունները պետքա իշխանություն լինեն միայն ժողովրդի քվեով։ Ինչ որակի ընտրություններ կլինեն։ Ամեն դեպքում հայտնի ուժերը ամեն ինչ կանեն, որպեսզի ստվեր գցեն ընտրությունների վրա։ Բայց արդեն դեռ ընտրությունները չսկսված, ընդամենը 3-4 օրն է։ Արդեն կան ձերբակալվածներ, որոնք ընտրակաշարք են բաժանում, մեկը մաթերքի ձևով, մեկը փողի ձևով, ընդ որում բոլորը կտեսնեք, որ իրենք էլ կհասկանան, որ հեռանկար չունի, որտեվ արդեն պարզա, որ բռնվում են։ Բռնվում են, որտեվ իշխանությունները նպատակ չունեն ընտրությունների կեղծմանը աջակցեն, որովհետև ընտրությունները պետք է լինի մաքուր, որովհետև մենք խոսում ենք հունիսի 21-ին լրիվ այլ Հայաստան ունենալու եւ որակական նոր մանդատ, որը ներքին կայունություն կապող։ Այդ մանդատը մեր ժողովրդը տալու է այս 3 օրվա քարոշչության մեջ իմ մասնակցությունը, այդ ոչ թե հույս է տալիս, դա ակնհայտ է, վստահություն։ Իշխանությունը կձևավորվի մեկ կուսակցության կողմից, թե կձևավորվի կոալիցիայով, հատկապես որոշ գործող իշխանության հետ կոալիցիա չկազմելու մասին հայտարարություններ են եղել։ Ովքեր են հայտարարություններ ել։ Ռոբերտ Քոչարյանը եւ գախնալսված Վանեսյան։ Նախ պետք է իրենք կարողանան շեմը հաղթարեն։ Իրենք խոսում են ընտրությունները հաղթելու մասին։ Դրանից առաջ էլ զինված ուժերին կոչ էին անում գան իշխանությունը վերցնի տա իրենց, որպեսզի մեկ տարի հետո իրենք արդեն ժողովրդին ստրկացրած կամ
փող բաժանելով կամ չգիտեմ ճնշելով ստանան ինչ որ քվե։ Այսօր դա չստացվեց, որտեվ ժողովուրդը չգնաց իրենց հետևից եւ Բաղարոյան փողոցը առանց ուշքի իրարելու վերադարձավ իր բնականոն հունի մեջ, ավարտվեց դա։ Իրենք շատ լավ հասկացան, պետք է գնան ընտրությունների եւ իշխանություններն են որոշել գնան արտահերտ ընտրությունների եւ որոշել նրանց ճնշման արդյունքում է եղել։ Հիմա իրենք դատապարտված են գնան ընտրությունների, բայց իրենք շատ լավ հասկանում են, որ ընտրությունների պարտվելու դեպքում իրենք պետք է այնպես անեն, որ հետընտրական process-ներ զարգացնեն, իրենց գրպանում ունենալով գուցե այնպիսի պատկերացում, որ դատա իրավական համակարգում կարող են այնպիսի իրավական բանաձևեր առաջարկեն, որով ստվեր կգցեն ընտրությունների արդյունքների վրա։ Դա էլ չի լինի, չի լինի, գիտեք ինչի համար, որտեղ մարդը իր քվեով մասնակից է լինելու ընտրություններին, կեղծված քվե չի կարող լինի, չի կարող, որտեղ այս իշխանությունները ցույց են տվել իրենց նպատակները այդ առումով եւ իրացրել են այդպիսի հնարավորություն։ Եվ այս իշխանությունների ամենամեծ ձեռքբերումը, որ ամեն քվեի հետևում կա մարդը, նախորդում կամ կար փողը կամ մարդը չկար, կար կեղծիկները, կեղծված էին, շարունակական էին դրանք, շարունակական էին Ռոբերտ Քոչարյանի ամբողջ մասնակցության ընթացքում։ 4 անգամ պարտվել է Դեմիրճյան ընտանիքին, 2 անգամ Կարեն Սերոփիչին, 2 անգամ Ստեփան Կարանիչին, եւ Արցախում 1 անգամ պարտվել է Արթուր, չէ, դա շատ կարեւոր է, հաղթել է այն ժամանակ, երբ որ ժողովուրդը բացակայել է այդ քվեի հետևից։ Հիմա ժողովրդի մասնակցության պարագայում խոսել Ռոբերտ Քոչարյանի կամ Ռոբերտ Քոչարյանի կողքը հավաքված այդ նախքին հրեշավոր խմբավորման հերանեկարի մասին պարզապես ծիծաղելի է։ Ծիծաղել է պարզ պատճառով. Մերժվածությունը դա հոգեբանություն է, մերժվածությունը մի օրում չի ծնվում, մերժվածությունը դա արդյունք է ինչ-ինչ իրենց ապրած կյանքի կամ իշխանավարած գործողությունների, իշխանավարության գործողությունների, այնպես որ այստեղ ընտրությունների թափանցիկության որակի մասին ես կարծում եմ, որևէ մեկը կասկած չունի։ Դե ես իշքան հասկանում եմ, դուք արդյունքների մասով էլ կասկած չունեք։ Նա չէ, արդյունքների մասով իշխանությունները ասում են, եթե դուք ուզում եք մանդատի, ավելի ուժեղ մանդատի հնարավորություն, ժողովրդից ակնկալում ենք 60%, բայց թե Լոռիում, թե Շիրակում, թե Ստեցյան ժողովուրդը արդեն ինքը ձևակերպեց խնդիրը, ոչ թե 60, այլ 63։ 3-ը արդյունք է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը համար 3-ն է, հիմա 60-ին գումարվեց 3, եւ 63-ը դա այնպիսի մի քվե, որով եթե տա ժողովուրդ հետ քվեն քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրությունների ավարտին, կարծում եմ մենք հունիսի 21-ին կունենանք այն խոստումների լիակատար իրականացման հնարավորություն, որը այս քարոզարշավի ընթացքում ամեն օր հստակեցվում է, այսինքն փողպատյա մանդատ այն չլուծված խնդիրների համար, որոնց մեր ժողովուրդը սպասում է։ Անկախ այն բանից, պատերազմ հաղթել ենք թե պարտվել, մենք երկու դեպքում էլ պետք է ճիշտ դասեր քաղենք։ Պարտությունը նույնպես դասեր քաղելու համար մեզ կապահովի ապագայի ընթացքը ճիշտ կողմնորոշվելու եւ կառուցելու համար։ Այնպես որ այստեղ խնդիրը չեմ տեսնում, տեսնում եմ այն, որ օր-օրի ոնց որ թե ժողովրդի հավաքական կամքը ի վերուստ դառնում է որոշիչ այս ընտրությունների արդյունքը ամրագրելու համար, եւ գելափի ինչքան ուզում է թող անի, գելափի տղայանը ոնց էր, շնորհակալ եմ զրույցի համար։ Սա ազատ զրույցն էր Free News-ի եթերում, ես զրուցում էի ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ և իմ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից պատգամավորի թեկնածու Անդրանիկ Քոչարյանի հետ։ Կհանդիպենք։